Դիանա Գրիգորյանի «Վերջին զանգը» սերիալում իրադարձություններն էլ ավելի են զարգանում ու հետաքրքիր դառնում։ Հեռուստասերիալի նկարահանումները շարունակվում են, նկարահանումներն իրականացվում են համարյա թե շուրջօրյա։ Դերասանները մինչև ուշ գիշեր ամեն ինչ անում են, որպեսզի հեռուստադիտողները կարողանան վայելել իրենց սիրված հեռուստասերիալի հերթական սերիաները։ Հեռուստասերիալում իրադարձությունները գնալով էլ ավելի լարված ու էլ ավելի հետաքրքիր են դառնում։ Ֆաինան գնաց մեծ գաղտնիք պահելով։ Իհարկե, դժվար է Աննայի աչքերի մեջ նայել, չէ՞ որ նա խաբեց իր մորը։ Նա իմացավ, թե ով է իր հայրն ու վերջապես կարողացավ տեսնել, որ Աննան երբեք չէր խաբում հոր հետ կապված։ Ֆաինայի համար դժվար էր գիտակցել, որ իր հայրն այսքան տարիներ խաբել է իր հարազատ մորը։ Հարազատ մոր կենսաբանական դուստրը մեծացել է նրանից հեռու։ Նա հասկացավ, որ իր հայրն այն մարդը չէ, ում կարծել է այսքան տարիներ, ում համար նա կռվում էր մոր հետ ու ասում, որ մայրն է մեղավոր նրանց յուրաքանչյուր կռվի մեջ։ Բայց եղածը եղած է։ Հեռուստադիտողների մեծ մասը հույս ուներ, որ գոնե Ֆաինան վերջապես կբացահայտի Աննային ողջ գաղտնիքը, ու Աննան կիմանա, որ իր դուստրն այսքան տարիներ մեծացել է իրենից հեռու։ Բայց Ֆաինան այդքան ուժ չգտավ իր մեջ, չգտավ, որովհետև հասկացավ, որ եթե այդ ճշմարտությունը բացահայտվի, Շախունցների ընտանիքում քարը քարի վրա չի մնա։ Նա հասկացավ, որ Դավիթը կմեծանա առանց հայր, ընտանիքում ոչ ոք այլևս իր տեղում չի լինի։ Ֆաինան հեռացավ մեծ գաղտնիքը սրտում։ Ինչպես է վարվելու Աննան բոլորի հետ, եթե իմանա, որ այս ճշմարտությունը, որը քայքայել ու տանջել է իրեն այսքան տարիներ, իրենից գաղտնի է պահել ոչ միայն Միքայելն, այլ իր հարազատ զավակները։ Հենրին, ում համար Աննան եղել է հարազատ մայր, Ֆաինան, ով իր դուստրն է։ Ով է ավելի մեղավոր՝ Միքայելն, ով իմացավ, որ Աննան հղի է ու որոշեց, որ երեխային մորից հեռու պահի, թե իր զավակները, ովքեր չեն կարողանում նայել Աննայի աչքերի մեջ ու ասել այդ ճշմարտությունը։ Բայց զարգացումները դեռ առջևում են, թե ինչպես կբացահայտվի ով է Անգելինան, ցույց կտա ժամանակը, բայց հեռուստադիտողների մեծ մասը կարծում են, որ բացահայտողը լինելու է հենց Սոսը, ոչ թե Շախունցների ընտանիքից որևէ մեկը։ Հավանաբար Սոսը բավական մեծ գումար կտա քույրին, որպեսզի նա բացահայտի, թե ով է Սոսի դուստրը։ Լիլիթը հիվանդանոցում է և այս ամենը կազմակերպված է նրա թեթև ձեռքով։ Նա որոշել է թատրոն խաղալ, որպեսզի բոլորը խղճահարությունից ելնելով իրեն տուն տանեն։ Իհարկե, Սոսը երբեք էլ չի սիրի Լիլիթին, անգամ եթե նրան տուն տանի, երբեք էլ նրանք ընտանիք չեն լինի։ Լիլիթն էլ ամեն պահը բաց չի թողնում Մերիին կծելու ու նսեմացնելու համար։ Իսկ Նոյի ու Անգելինայի հարաբերությունները նոր փուլ են մտնում։ Վերջապես նրանց ծնողները հանդիպեցին և որոշում են կազմակերպել իրենց զավակների հարսանիքը, որը սարերի հետևում չէ, և մոտ օրերս հեռուստադիտողները ականատեսը կլինեն գեղեցիկ հարսանեկան տեսարանի, իհարկե վատ վերջաբանով։ Ավելի վաղ տեղեկացրել էինք, որ հենց Նոյի ու Անգելինայի հարսանիքի ժամանակ Նոյին սպանում են։ Այնուհետև հրապարակված կադրերից պարզ է դառնում, որ Անգելինան փորձելու է ամեն ինչ անել ու պարզել, թե ով է սպանել Նոյին։ Դե, ենթադրությունները թողնում ենք ձեզ, իսկ հեռուստասերիալում իսկապես իրադարձություններն էլ ավելի լարված ու էլ ավելի հետաքրքիր են դառնում։ Մինչ կբացահայտվեն այս և այլ շատ հետաքրքիր գաղտնիքներ, չմոռանաք բաժանորդագրվել մեր ալիքին ու տեսանյութի մեկնաբանություններ դաշտում անպայման գրեք, թե ինչ եք կարծում, ով է վերջապես Աննայի համար բացահայտելու այդ գաղտնիքը, ով է Աննային ասելու, որ նրա դուստրը Անգելինան է և նա չի մահացել տարիներ առաջ, ինչպես իրեն ներկայացրել են հիվանդանոցում։ Հեռուստասերիալի ինստագրամյան պաշտոնական էջում էլ հրապարակվել էր նոր լուսանկարներ։ Էմմա Մանուկյանի մասնակցությամբ, ով «Վերջին զանգը» հեռուստասերիալում մարմնավորում է Աննային։ Հրապարակված լուսանկարներին կից հարց էր ուղղված հետևորդներին ու երկրպագուներին՝ ինչ եք կարծում,
ում է ընտրելու Աննան և ում հետ է մնալու նա՝ Սոսի, թե Միքայելի։ Իհարկե, հեռուստադիտողների կարծիքները բաժանված էին երկու մասի։ Մի մասը կարծում էին, որ նա պետք է Սոսի հետ լինի, որովհետև Միքայելը նրան խաբել է ու երեխային այսքան տարիներ նրանից հեռու է պահել։ Բայց մյուս մասն էլ կարծում է, որ նա պետք է ընտրի Միքայելին, քանի որ Սոսը կրկին Աննային խաբել է, 25 տարի մահացած է ձևացել և Աննան տառապել է այդ ընթացքում։ Դե ինչ, իսկ դուք գրեք ձեր կարծիքը, ինչ եք կարծում, Աննան Սոսի, թե Միքայելի հետ կմնա, թե ոչ մեկի հետ էլ չի մնա, քանի որ երկու տղամարդիկ էլ, ովքեր շրջապատում են նրան խաբել են ու որևէ մեկն էլ իսկապես նրան ճշմարտությունը չի ասել։